Բարև ձեզ, այսօր Երևանյան երկխոսություն միջազգային ֆորումի շրջանակում հյուրընկալել ենք Եվրոպական ներդրումային բանկի փոխնախագահ Կարլ Նեհամերին։ Պարոն Նեհամեր, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ինչ ծրագրեր է իրականացնում Եվրոպական ներդրումային բանկը Հայաստանում եւ ինչ հեռանկարներ կան գործակցության հետագա զարգացման համար։ First of all, we are here in Armenia since 2010. Նախևառաջ մենք Հայաստանում ենք 2010 թվականից, արդեն 1.1 միլիարդ եվրոյի ներդրումներ ենք կատարել։ Ուստի կարծում եմ հուսալի գործընկեր ենք եւ կարծում եմ հարկ է նշել, որ մենք ներդրումներ ենք անում այնպիսի ոլորտներում, որոնք կարեւոր են Հայաստանի ժողովրդի համար։ Խոսքը ենթակառուցվածքների, ճանապարհների, դպրոցների, հիվանդանոցների ջրամատակարարման մասին է։ Օրինակ, ներդրում ենք կատարել ավելի քան 200 կիլոմետր խողովակաշարերի արդիականացման մեջ։ Դրա շնորհիվ ավելի քան 19,000 տնային տնտեսություն ապագայում ապահովված կլինի ջրամատակարարմամբ։ Այսինքն իսկապես կոնկրետ աշխատանքներ ենք իրականացնում, ֆինանսավորում ենք նախագծերը սկզբից մինչև վերջ։ Նաև խորհրդատվական լուրջ բաղադրիչ ունենք։ That's what we want to do. Yeah. Thank you. And Armenia is recording strong economic growth and there is Հայաստանում տնտեսական աճի բարձր տեմպեր են գրանցվում, առաջընթաց կա տարածաշրջանում խաղաղության գործընթացում, քայլեր են ձեռնարկվում հաղորդակցությունների ապաշրջափակման ուղղությամբ։ Որքանով է սա մեծացնում Հայաստանի եւ տարածաշրջանի գրավչությունը եւ ընկալումը նոր ներդրումների տեսանկյունից։ I give you an example. Օրինակ բերեմ, մենք եւ մեր գործընկեր Եվրոպական հանձնաժողովը կարող ենք երաշխիքներ տրամադրել հայկական կողմին եւ այս երաշխիքի շնորհիվ հազարավոր փոքր ձեռնարկություններ կօգտվեն մատչելի վարկերից իրենց բիզնեսը զարգացնելու համար։ Այսպիսով մենք հիմա տեսնում ենք, որ Հայաստանը հիանալի վայր է ներդրումների համար։ Այստեղ ներդրումներ կատարելով ներդնում ենք Հայաստանի ապագայի մեջ, հատկապես ժողովրդի ապագայի։ Of Armenia, but especially for the people. Thank you. And what makes Ինչով է Եվրոպական ներդրումային բանկը տարբերվում Հայաստանի միջազգային մյուս գործընկերներից, ինչպիսին է բանկի երկարաժամկետ տեսլականը Հայաստանի հետ կապված։ Well, I think Կարծում եմ Եվրոպական ներդրումային բանկի առանձնահատկությունը այն է, որ մենք իսկապես երկարաժամկետ գործընկեր ենք, եւ եթե ներդրում ենք կատարում, դա նշանակում է, որ պետք է ներդրվեն նաեւ Եվրոպական միության չափանիշները։ Այսպիսով սա փոխշահավետ գործարք է թե կոնկրետ երկրի, թե մեզ համար որպես Եվրամիության կառույց։ Եվ ինչպես արդեն ասացի, կարծում եմ այժմ Հայաստանում ներդրումներ կատարելու ճիշտ ժամանակն է։ Առանձնացնեմ հատկապես ենթակառուցվածքները եւ բացատրեմ ինչու։ Օրինակ, էներգոարդյունավետությունը չափազանց կարևոր է։ Եվրոպական ներդրումային բանկը ներդրումներ է կատարում օրինակ մանկապարտեզներում կամ հիվանդանոցներում, այդ թվում ապահովելու դրանց էներգոարդյունավետությունը։ Սա նշանակում է նաև ավելի մեծ հեռանկարներ մարդկանց համար, որովհետև հնարավորություն է ստեղծվում միջոցներ խնայելու եւ դրանք այլ կարևոր ոլորտներում ներդնելու համար։ Այսպիսով սա այն է, ինչ մենք այժմ փորձում ենք անել եւ շարունակել, եւ հաշվի առնելով Հայաստանում մեր բանկի փորձը 2010 թվականից ի վեր անհամբեր ենք խորացնելու մեր գործակցությունը։ Այսպիսով կարող ենք ասել, որ եվրոպական ընկերությունները հետաքրքրված են Հայաստանով, մեր տարածաշրջանով։ Yes, highly. Այո, շատ են հետաքրքրված, եւ հենց այդ պատճառով էլ անչափ կարևոր է, որ շարունակենք երկկողմ գործակցությունը, տարբեր նախագծեր իրականացնենք։ Ինչպես եք գնահատում եվրոպական տնտեսական համակարգերին Հայաստանի ինտեգրման հեռանկարը, հատկապես հաշվի առնելով Հայաստանի եւ Եվրոպայի միջև զարգացող կապերը։ I think Կարծում եմ Հայաստանը աշխարհաքաղաքական առումով կարևոր գործընկեր է Եվրոպական միության համար, եւ Եվրոպական ներդրումային բանկի ֆինանսավորումը նաեւ նշանակում է ծանոթություն եվրոպական չափանիշներին։ Ձեր երկիրը հնարավորություն ունի այդ թվում այս ձևաչափով մոտենալու դրանց։ Thank you. Պարոն Նեհամեր, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր հյուրն էր Եվրոպական ներդրումային բանկի փոխնախագահ Կարլ Նեհամերը, շնորհակալ եմ մեզ հետևելու համար։